Ուրեմն Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը, Գագիկ Ծառուկյանը, Սամվել Կարապետյանը նույն մաֆիայի պարագլուխներն են եւ նրանք պետք է պատասխան տան հավասարապես։ Ինչ է տակրում, լսեցիք ինչ ասացի։ Լսեցիք ինչ տեղի ունենա Ռոբերտ Քոչարյանի հետ, Գագիկ Ծառուկյանի հետ, պետք է տեղի ունենա նաեւ Սամվել Կարապետյանի հետ եւ Սերժ Սարգսյանի հետ։ Պարզա տեղ թողեցի, դավադրության տեղ թողեցի, բայց ես եմ այդ հարցնում, ասում եմ լսեք ո՞նց է, չեք կարողացել, այո, որովհետև Հայաստան մենք հարգել ենք եւ հարգում ենք իրավակարգը, որովհետև դա իրավական համակարգը անկախ է, որ իմ ձեռն ելներ իմ որոշումների, իրանք 2018 թվի մայիսի 10-ին շուտ է, նու որոշ 2018 թվի ընթացքում բոլորը նստած կլինեին մինչև այսօր։ Մի 2 տարի հետո պայմանական վաղաժամկետով դուրս գալու ժամկետը կարող է լրանալ։ Եթե իմ ինչպես դուք եք նշում գործունեության բանը լիներ, ոլորտում լիներ, բայց Հայաստանում մենք ասել ենք, չէ, հարգում ենք իրավակարգը, անկախ է։ Դատախազությունը անկախ է, թող նախկին գլխավոր դատախազը ասի, որ տենց չի եղել։ Թող որևէ մեկը ասի, տենց չի եղել։ Մենք ֆինանսավորում ենք ավելացրել, աշխատավարձ ենք ավելացրել, ինչ որ պետք է տվել, բայց էլ եմ հարց տալիս։ Ոնց է գնում, որ մի հատ խեղճ ու կրակի բռնում են, տանում են 20 տարի նստացնում են, Գագիկ Ծառուկյանն ու Սերժ Սարգսյանը արդարացվում են Հայաստանի դատական համակարգով։ Ոնց ձրի։ Ոնց է ալնում, որ Գագիկ Խաչատրյանը դատվում է, դատավորը լկտիաբար այնքան դատը բան է անում, հետաձգում է, որ ինքը թոշակի գնա, որ այդ ամբողջ իրավական process-ը զրոյանա։ Ձրի, լուրջ եք ասում։ Հիմա եթե հրահանգի հարցա, ես դատա իրավական համակարգին ոչ թե հրահանգում, այլ պահանջում եմ։ Մանավանդ որ այդ դատավորը արդեն թոշակի է գնացեք իրա եւ իրա ընտանիքի ամբողջ ունեցվածքը նայեք։ Հայաստանում, Հայաստանից դուրս։ Մենք հիմա միջազգային հակակոռուպցիոն ցանցերի հետ համագործակցում են Հայաստանի իրավապահ համակարգը։ Գնացեք այդ դատավորի իրազգականն ինչով են զբաղվում։ Կարող է բարձվի էլի տաղանդավոր բիզնեսմեններ են, ամեն մեկը միլիոնատեր եւ միլիարդատեր։ Բոլորի հետևից գնալու ենք։ Բոլորի հետևից պետք է գնանք, բոլորի հետևից։ Իրանց զոքանչների, քենիների, աներձակների, բոլորի հետևից գնալու ենք։ Պետք է բացատրություն տան։ Ինչ են հանցագործները իդեմս Սերժ Սարգսյանի, Ռոբերտ Քոչարյանի ազատության մեջ։ Ինչի։ Ես եմ ասել, որ ազատության մեջ պետք է լինեն։ Ժողովուրդը կասկածում է, թե ես իրանց հետ կուլիսային գործարքների մեջ եմ։ Եռագլուխ, քառագլուխ, որ եռագլուխ ասում ենք, ում ենք հաշվում, 1, 2, 3, իրականում հնգագլուխը Սերժ Սարգսյան, Ռոբերտ Քոչարյան, Գագիկ Ծառուկյան, Սամվել Կարապետյան եւ Կտրիչ Ներսիսյան։ Ժորժ ջան, ես ինչ ասեցի, ինչ նորություն կա։ Քարքին թարմացրել այդ թեման, շատ հստակ տասնյակ անգամներով բացատրեցի։ Հայաստանի Հանրապետության շահերից եւ ինքնիշխան տարածքի հետ կապված որևէ զիջում բացառում եմ։ Եթե որպես զիջում նկատի ունեն Ղարաբաղի հարցը, ել եմ ասում, հպարտեմ, որ Հայաստանին եւ հայ ժողովրդին այդ թակարդից հանել եմ։ Հպարտեմ։